գլխավոր ելույթից առաջ սա Նունեի ու Ջոնաթանի վերջին փորձն է, միջոցառումը հենց այս ելույթով էլ կբացեն։ Համերգին մասնակցելուց բացի Ջոնաթանն այս միջոցառման համար սեփական բնակարանի դռներն էլ է բացել։ Ասում է, այս հարցում իր համաձայնությունն առանց երկար բարակ մտածելու է տվել, երբ Նունեն տեղեկացրել է նախաձեռնությունը ծնողազուրկ հայ երեխաների համար։ Այսօր տունս նվիրել եմ հայկական մշակութային և երաժշտական ժառանգությանը, որպեսզի աջակցենք հայ մանուկներին։ Ես նվագելու եմ կոմիտասյան ստեղծագործություն Ծիրանի ծառը։ The Tirani Tar, the apricot tree. Ջոնաթանին իր նման ավելի քան մեկ տասնյակ երաժիշտների այս նախաձեռնության շուրջ է հավաքել Նյույորքաբնակ երիտասարդ ջութակահարուհի Նունե Մելիքը։ Նունեն ասում է, բարեգործական նման միջոցառումների հաճախ է մասնակցում։ Մեկ ամիս առաջ էր բեմում էր ուկրաինական համայնքին օգնելու համար, այս անգամ էլ որոշել է արվեստը ծառայեցնել հանուն ծնողազուրկ հայ երեխաների։ Ես Սոարի հետ արդեն ուղակի աշխատում էի մի 2-3 տարի, և պանդեմիա որ սկսելա, ես կազմակերպել եմ մի համերգ Սոարի համար։ Ինձ թվում է, որ այդ պրոջեկտը, որ կա, շատ կարևոր է մեր համայնքի համար։ Նունեն անկեղծանում է, դժվար է նման նախաձեռնություն ծրագրել, մշակել ու իրականացնել սեփական ուժերով, բայց հանուն հայ մանուկների արժե նման զոհողության գնալ։ So my main goal is to make sure that these kids are not being Նպատակս էր վստահեցնել, որ այս երեխաները մեկուսացած ու անտեսված չեն, որ նրանց հանդեպ ուշադրություն կա, որն իրականացնում է ծնողազուրկ հայ մանուկների միությունը։ Եվ ինձ համար շատ կարևոր էր այդ հարցում գրավել ոչ հայ երաժիշտների ուշադրությունը։ Ես այսօր հրավիրել եմ մոտավորապես 8-9 երաժիշտների, որոնք հայկական արմատներ չունեն, բայց եկել են մեզ աջակցելու։ Քևինը համերգին մասնակցելու համար Նյու Ջերսիից հատուկ Նյու Յորք է եկել։ Անկեղծանում է, կոմի 10 ու ոսկեղենիկ հայրենը այնքան էլ դյուրամարժ չեն։ But you know, I have a lot of written cues in to help me along the way, so it doesn't feel difficult, and we did a lot of rehearsal. Թղթին գրած հուշումներ ունեմ, որոնք ինձ օգնում են, եւ մենք բավականին երկար ու շատ փորձեր ենք արել։ Նունե Մելիքի բարեգործական համերգին այլազգի երաժիշտներից բացի միացել է նաև մեցո սոպրանո, Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցու երգչախմբի անդամ Հասմիկ Մեխանեջյանը։ Եղել է այսպես կատարումներ, նույնիսկ եղել է, որ ճիշտ է, ես արվեստագետ լինելով ստիպված ենք եղել ոչ միայն երգել, նվագել, բայց նաև խոհանոցի պայմաններում թխել։ Բոլորս միասին եւ ուրախությամբ ենք արել այդ ամեն ինչը, եւ եթե պետք եղավ, նորից կարող ենք անել, նորից շարունակել։ Բնակարանային պայմաններով, սակայն մեծ սիրով ու նվիրումով համերգի գաղափարը իրականություն դարձրած երաժիշտների մեծ մասը հայկական արմատներ չունեն, բայց կատարեցին նաեւ կտորներ հայ երաժիշտների աշխատանքներից, Կոմիտասից ու ոչ միայն։ Մոտ 2 ժամ Նյու Յորքյան այս բնակարանն աշխարհի ամենահայտնի բեմերից ոչնչով չէր զիջում։ Մասնակիցները ամեն ինչ արեցին հանուն հայ փոքրիկների, իրենց ձեռք մեկնած հյուրերին բարձրակարգ երաժշտական երեկո նվիրելու համար։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի Ձայն, Նյու Յորք, Նյու Ջերսի։